Հայերը, նաև հայերը, միջին վիճակագրական հայը պետք է ռուսաստրուկ լինի։ Այն նա պիտի գնա ու Ռուսաստանի տարածքում աշխատի։ Իբրև էժան բանվորական ուժ։ Կապ չունի ինչ պայմաններում, ինչպես ոնց։ Աշխատի ու գումար ուղարկի այստեղ, որ մնացած հայերը ապրեն, որովհետև մնացած հայերը այստեղ արդյունաբերություն ունենալու իրավունք չունեն, որովհետև մնացած հայերը այստեղ պիտի կատարեն այն Ռուսաստանի ֆորպոստը լինելու սակրալ պարտականությունը ըստ Ռոբերտ Քոչարյանի աշխարհընկալման։ Հիմա եթե Ռոբերտ Քոչարյանի աշխարհընկալումը այդպիսին է, արդյոք մենք Ռոբերտ Քոչարյանի պատանդն ենք։ Մարդ, որ այդպես էլ անգամ հայերեն չսովորեց։ Արդյոք մենք Ռոբերտ Քոչարյանի պատանդն ենք, այն Ռոբերտ Քոչարյանի, որ առաջինը ինքը դավաճանեց իր հայրենիքին։ Եկեք նաև այդ հարցին պատասխանենք, հա, ինչ է արել Հայաստանի Հանրապետության նախագահ, դրանից առաջ Արցախի, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Ռոբերտ Քոչարյանը Արցախի համար։ Արդյոք